Вы посмотрели урожай, посмотрели. Если вам это понравилось, мы хотим сейчас вам двух слов сказать, как мы это получили. Что здесь мы натворили, чтобы вот это получить. Վերջին տարիներին հինոց մինդայի շրջան տարբեր երկրներից հիմնականում Գերմանիայից ներկրվում է կարտոֆիլի սերմեր։ Ներկրված սորտերն այնուհետև մշակության են տրվում տեղում բազմացվում ու վաճառվում բնակչությանը։ Դա իհարկե ձեռնտու է բնակիչներին, տեղում բազմացված սերմերն ավելի մատչելի գներով կարող են ձեռք բերել, իսկ Գերմանիայից սերմերը բերելը համեմատաբար ավելի դժվար է առաջին հերթին հենց գների առումով։ Agromix-ը ընկերությունն արդեն մի քանի տարի է ինչ տարբեր սերմեր է ստանում ու փորձարկում հինոց մինդայի շրջանի հողերում։ Ու այսօր ներկացնում են կարտոֆիլի 4 սորտերը, որոնցից ստացված արդյունքն ակնհայտ է։ Դրանք Էստրելա, Դամարիս, Բերնադետ ու Սաֆիա սորտերն են։ Я представляю фирму Agromix, которая занимается семеноводством картофеля в Ахалкаласском и Нацминском районе. Сегодня мы вам представляем 4 сорта, которые наиболее удачные получились в этом регионе. Это сорта Эстрела, Дамарис, Бернадет и Сафия. Это 4 сорта, которые мы испытали с 2014 года. Уже третий год мы их испытываем. Было у нас всего 12 разных сортов семян, из них мы эти 4 выбрали. И вот эти 4 показали прекрасные результаты, которые мы сегодня хотим вам продемонстрировать. Вот это наши поля, где мы сеяли эти сорта. И мы сегодня хотим вам рассказать в двух словах, как мы получили этот урожай. Что мы, какие удобрения мы внесли при посадке, потом какими лекарствами мы помогли картофелю, чтобы он возрос и дал бы вот такой урожай. Հինոց մինդայում նաև ախալքալակի շրջանի կարտոֆիլագործները եկել են տեսնելու Գերմանիայից ստացված ու մեր շրջանում ցանված կարտոֆիլի բերքը։ Արդյունքները 4 սորտերին էլ ֆերմերները գնահատում են գերազանց։ Հունիսի կեսերին ցանված արտում այսօր նորմալ բերք կային տալում, երբ կարտոֆիլի բերքատվությունը նախորդ տարիների համեմատ բավականին ցածր է։ Ինչ եղավ, բան էրան պերես, բան աս տասոր թոլն էգա պերես եղավ պերեսը, պերես էրան, նորիս պերես էրան, պերես էրան սովին վրա ծանել, պերես էրան սովին վրա ծանել ես մար, ուղի կաշեսա տագերը բան է, ծիկը, Այդ օրամալ այդպես է ստացվավ, տորին դեղ ծանեցին։ Այո, ես տարի հելա ինի բարիս ստացվար, այդ ծանեցին։ Հատոչ չէ այս մար, չէ, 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 ինչն է նագլիբեա տատո ջան քակալի ցարարի մսխալի ցարարի վաշտի ցարարի ու մոտից մենք բերում ենք այդ կարտոֆիլը այդ Fritz Lange-ի ֆիրման է հիմա իրանք միացել են մի հատ նոր ֆիրմայի հետ գերմանական որը կոչվի կնորիկա երևի բոլորը լսել եք ու մեր տեսականները ավելի կշատանան կարտոֆիլի նկատմամբ տեսականները իրանք պիտի գային ինչ որ պատճառներով հրաժարվան չկա չկարողացան ներգալինել դրա համար մենք այս տեմպոլան այսօրվա օրը հետաձգեցինք կարայինք ասենք 10% ամսին անցկացնե ու ավելի լավ կլներ ավելի դուք լավ կտեսնեիք մեր բերքը մեր կարտոֆիլը ու ավելի ուշադիր կլնեիք ու թե ինչպեսի ինքը զարգացում կստանա մեզ մոտ հիմա մենք մեր պարտներները մենք աշխատում ենք նաև դեղերի միջոցով քիմիկատների միջոցով որի պարտներն է մեր էլի գերմանական բայեր ֆիրման գերմանական բայեր ֆիրմայի ներգայացուցիչները ընկերներն են որոնք կարճ բանով ներգայացնենք թե մեր տարածքում ինչպիսի տեղամիջոցներ մենք օգտագործենք, ինչ տեղամիջոցներ են, ինչպիսի պարարտանյութեր օգտագործենք, որը ստանանք նորմալ բերք։ Վերոնշյալ սերմերի մասին խոսելիս ֆերմերներն առաջնահերթ նշում են, որ կարտոֆիլի բերքատվությունը բարձր է, գներն էժան։ Շրջանի տարբեր մասերում են սերմերը փորձարկվել ու բոլոր տեղերում են ստացված արդյունքը գոհացուցիչ է։ Սոֆիան ես արել եմ, շատ հոյակապ է, հիմի եկել եմ տեսա Դամարիսնա լավ արդյունք կա, մի մեկալ տարվա համար անպայման Դամարիս արնի, տեղորյակներին ակ արնի, սա ամեն ինչ է լավ է, հարմար է։
նախտի հարմար է, եթե չթանգի ինչ որ կա գոյն։ Այս հողերը ցաները Թարլամազյան Անյան, վերնոր քարտոլը ինքը գերե Գերմանիային, իստեղ ցանեգը ու եդեվ ծերմը շադեսնեկը ժողովրդին հարմար գներով կուտա, ծերմը վաճառելու համար է։ Հա, հիմա մենք այս տարի օգնել ենք Իրան հետ համախմբվել ենք, Իրան կուշտը կայնել ենք, ես եմ եղել, Ստոպաս եղել, Դատոն եղել, մյուսները, բոլոր այս ժողովուրդը ցանեցինք, բերինք, իստեղ շատ ուշ է ցանված, իսկ բերքը ցանված է հունիսի 10-ին, ու ջրի պահանջով, ջուրջեղներու պահանջով, եղանակի, իսկ չորրորդների պահանջով քիչեմ լավ չեղավ, բայց բերքը արդակարգ բերք է, ինչպես բերք ախրակալա քիչ մետեղում չգանի, ճիշտ է, ինդեղա ունենք ցանած, ինդեղա ենք օգնել ցանել ենք, բայց իստեղ ավելի լավն է, Սոֆիան, Դամարիսը, Էստրելան, Էստրելան քիչեմ, իսկ մարոզները շուտ եղավ, այդ որ համար հա քիչեմ ինքը ուշահաց էլի, սոնք վաղահաշ չեն, ինչպես մարֆոնայի ստիլի քարտուլ են, ու բերքնա կիտեսնիկը դա ինձևի բերք է։ Բացի կարտոֆիլի սերմերից ներկաների ներկացում են նաև այն դեղորայքներն ու պարարտանյութերը, որոնք տրվել են ցանքի ժամանակ և կարտոֆիլի աճման փուլում, և որոնց միջոցով ստացվել է նման բերք, նշեմ, որ հիմնականում ներկացված էր գերմանական Bayer ֆիրմայի արտադրանքը։ С нами вместе я хочу представить вам здесь фирму Bayer. Это Bayer, это немецкая фирма Bayer, которая занимается, самая сильная фирма по картофелеводству, то есть по химикатам для выращивания картофеля. Ну, эта фирма известная фирма, уже давно здесь занимаются люди и пользуются лекарствами этой фирмы. Ну, мы уже начали использовать и удобрения, которые выпускаются финской фирмой Яромила. Это удобрения, которые тоже получили очень большую огласку в этом регионе. И без участия этих лекарств и этих удобрений мы бы никогда бы такой урожай не получили, несмотря на то, что здесь прекрасные земли, прекрасный чернозем, но все равно надо помогать картофелю, чтобы он дал бы такой урожай. Семена немецкие, семена — это фирма Lange и фирма Norica. Это две фирмы, которые, с которыми мы занимаемся, это немецкие фирмы оба, и оттуда мы привозим эти семена, прямая поставка с Германии контейнерами прямо в Ахалкалаки. Семена мы можем вам предложить, мы занимаемся семеноводством, то есть у нас не столовые сорта мы делаем, а именно семеноводство. Поэтому мы выбираем вот такие высокие, то есть на уровне 2000-2100 метров мы выращиваем картофель, и мы специально выращиваем, мы его сажаем близко-близко друг от друга, чтобы мало у него было радиуса земли, чтобы большие не вырастали. Мы специально это делаем. Мы специально делаем то, что вот в конце урожая обычно надо дать удобрение, которое содержит калий. Мы это удобрение не даем, чтобы в конце у нас не было бы увеличения клубней. Мы стараемся получить маленькие клубни, чтобы это было бы семена, чтобы это были бы. Но мы не только здешние семена мы можем вам предоставить, мы можем вам прямо предоставить семена, прямая поставка с Германии. То есть вы можете собраться, но меньше контейнера мы это никак не можем. То есть контейнер, если вы соберетесь, мы прямо вам даем координаты немецкой фирмы, то еще вы не думали, что мы тут в середине, мы тут что-то делаем. Нет, абсолютно ничего. Вы прямо связываетесь с Германией и прямо контейнером сюда привозите вы эти семена. Цены в районе 1 евро мы планируем. Ну, мы не можем сейчас в ларах сказать, нам трудно, потому что очень бегает курс, понимаете? Но у нас было в прошлом году было и 2,50 в ларах, было 2,60, даже было 2,30. То есть, как нам дает возможность евро. Поэтому мы с этого года начали уже так говорить, что в районе 900 тысяч евро будет килограмм семян. Это семена, которые мы должны завозить прямой поставкой с Германии. То есть, это с привозом в Ахалкалаки, я говорю, 1000 евро. А здешние семена, ну, мне сейчас немного трудно сказать, в районе лар 50, лар 30, лар... Мы сейчас должны себестоимость посчитать, мы только-только начали убирать. Мы сейчас посчитаем себестоимость, но в районе лар 50 будут они, даже лар 40, вот так, вот такие цены у нас будут. Bayer-ը միջազգային ընկերություն է, որը մասնագիտացած է բժշկության, սննդի և բարձր տեխնոլոգիական նյութերի ոլորտում. Ընկերության արտադրանքն ու ծառայությունները ստեղծում են իշխան ժողովրդի։ Bayer խմբի գործնություն իրականացվում է կայուն զարգացման հիմքի վրա և հիմնված է բարձր սոցիալական ու բարոյական պատասխանատվության վրա։
Ընկերությունը առաջարկում է ապրանքների լայն տեսականի, այդ թվում բարձրորակի սերմնանյութ բույսերի պաշտպանության օրարական միջոցներ, որոնց բաղադրության մեջ մտնում են ինչպես քիմիական, այնպես էլ կենսաբանական ակտիվ նյութեր։ В первую очередь спасибо всем за то, что вы нашли такую хорошую погоду, время, приехали, чтобы посмотреть, получить информацию насчет картошки, насчет новых сортов, насчет ядохимикатов, насчет удобрения. Я хочу вам пожелать хороший урожай, в первую очередь, чтобы у вас были доходы как можно больше, чтобы на следующий год вы купили качественные семена, качественную продукцию для того, чтобы вы получили благоприятный урожай на следующий сезон. Кенере шат танген удобрений, вирусас мегал кенерун, хамемату шат хаджоутуне лавен ирен, байц картонун эстар варавелутуне Софьян. Софьян минчи 20-26 аделав, у тактерилен кабразесмире хентрем десик шат лавне. Քանդելեմ, հենց նաթի գեսնեմ քանդել։ Ուաշտունները էստավա պայմաններով շատ լավ։ Սերմերի պահանջարկը մեծ է, մեզ մոտ արդեն գնորդների բազմաթիվ ցուցակներ կան, ասում է Ագրոմիքս ընկերության ներկայացուցիչ Պավել Բաբունաշվիլին։ Եվ նրանք հիմնականում տեղում մշակված կարտոֆիլ են ուզում ելնելով գների մատչելիությունից։ Немного ярамила, немного новый продукт. Немного новое это для вас. Но уже года 3-4 Года 3-4 мы уже рекламируем эту ярамилу, но рекламируем не потому, что реклама иногда делается на плохие продукты, что, мол, вот не годится, а мы рекламу делаем. Нет, мы делаем рекламу, потому что правда хороший продукт.